İşkana ne götürür mü? Betakana ne götürür mü? İlahi şıkkot mu? İlahi şıkkot mu? Orada du կարող է իշխանը մետրնես, բայց քո մոտեցումը պետականը մետ չլինի։ Տեսեք, օրինակ, վերջին դերցում զարգացած ժողովրդավարական երկրներ, վերջում են Թուրքիա։ Եվ ասենք դատախազության հետ կապված, ասենք սահմանական դատարան է ընդդիմել դատախազությունը իշխող կուսակցության դեմ, որտեղ համարում են իշխան ու իշխող կուսակցության այս կամ այն գործնեությունը օգուտ չի տալիս պետությանը։ Հասկանում եք, սրանք տարբեր բաներ են։ Եվ ես այն ինչ որ այսօր ասեցի, ամբողջը պետականության հետ կապված խնդիրն է։ Որ ասում եմ ավտորիտարը, որ քաղաքական համակարգը չի գործում, այդ օլիգարխիկ համակարգը, բայց սրանք բոլորը պետականամետությունից շեղումներն են։ Այս օղակները բոլորը իշխանամետ են, բայց պետականամետության հետ որևէ կապ չունեն։ Եվ որ ասում եմ, որ Հռոմի Պապից ավելի կաթոլիկ են լինում, իրավապահ մարմինները շատ իշխանամետությունը իրանց այնքան հասցրեցին, որ բունիկը իշխանությունը քաղաքական նրանց մոտեցումից հրաժարվեց, որովհետև իրոք դա վնաս է տալի արդեն պետության իմիջին։ Այսինքն, երբ խոսում են, որ օլիգարխիկ համակարգ է մենաշնորներն են տնտեսական համակարգում, սա օլիգարխիկ համակարգը իշխանամետ է, բայց նրանք պետականության որևէ կապ չունեն։ Երբ խոսում են, որ քաղաքական համակարգը պետք է լինի բազմակենտրոն, ոչ թե մոնոկենտրոն, ես դա եմ ասում, որովհետև այդ քաղաքական համակարգի բոլոր էլեմենտները իշխանամետ են, բայց դա պետականություն հետ կապ չունի։ Այսինքն, այս բոլորը, այդ ինչ որ ես ասում, դրա հետ է կապված, եւ միտումնավոր է այդպիսի ներածություն տվել այս տարեկան զեկույցի մեջ, եւ այդպիսի բան սամրին ամփոփում են տվել, որովհետև դրանք կարծում եմ, եւ օրինակներ են վերել Հայաստանի պետության իրավունքի պատմության։ Սիսի կանոններն եմ օրինակ վերել, վաճական թագավորի կանոններն եմ վերել, որտեղ դա մենք պետք է մեր պատմությունը իմանանք, եւ վաճական թագավորը հարկային օրենքներ է ընդունում, եւ դա ուղարկում է երկրի բոլոր անկումները, 4-րդ դար։ Այդտեղ ընդունում են ժողովներում, հետո համապետական Արցախում համապետական ժողով է անում, որտեղ բոլոր խավերից հավասար դելեգատներ են գալիս, եւ շարքային զինվորն է այդ կոնֆերանսը վարում։ Ինքը շարքային դելեգատ է լինում եւ այդտեղ նոր ընդունում են եւ գրում, ինչ է ինքը գրում, ինքը այսպես է անում, որպեսզի հարուստների եւ օնեվորներին սանձի հնարավոր չարաշահումներից։ Սա մեր երկիրն է, չէ՞, 1600 տարի առաջ այս պրակտիկան, այս կուլտուրան մենք ունեցել ենք։ Սիսի կանոններն են այդտեղ օրինակ դերում եւ կանոնները ընդունում են, հետո չեն օգտագործում 30 տարի հետո ընդունում են նոր օգտագործում, որովհետեւ 30 տարի հետո ընդունելուց ներկայացականությունը ապահոված է պատշաճ մակարդակով։ Սա պարլամենտարիզմի էլեմենտ է։ Իսկ չէ, որտեղ այնքան չէին ներկայացական կոնֆերանսի ժամանակ, դառնալ կանոնները իմպլեմենտացիա չարեցին շնորհիվ ընդունեցին։ Բայց 1265 թվականին չընդունեցին այդ 1215 թվականին չունի ազատությունը մեզ խարցել։ Այս այն 1230-ական թվերն է։ Ասիկա, տեսեք, մենք ժողովրդավարական տրադիցիա։ Հիմա մենք որպես հայեր ենք, մենք ժողովուրդ։ Ինչ որ բան 7-700 տարվա մեջ պետություն կորցնելով, ինչ որ մեր հատկանիցն է, կորցրել ենք։ Ինչ որ բաներ ձեռք ենք բերել ուրիշներից, այնքան է խորացել 7-ը դամ, չգիտեմ, դամերն է թե չէ։ Մենք մեր պետության եւ իրավունքի պատմության ակունքներից կարող ենք մեր մշակութային կոդերը գտնենք, ասենք, այսօր Հայաստանում ասում են ամուսնական կոնտրակտը ինչ է, եվրոպական հակա բան են վերես թե ամուսնանալուց մարդիկ կոնտրակտի կնքում։ Գրացեք, հարցրեք Հայաստանում, տեսի, բայց 11-րդ դարում Հայաստանը ամուսնական կոնտրակտեր օգտագործում շատ լայն, որ Եվրոպան չգիտեն դա ինչ։ Դե տեսեք, մենք ինչքան ենք փոխվել։ Մենք ինչքան մենք մեզ չեն ճանաչում։ Հրմխտա գործ կարդացեք եւ սնված պարապի տեսեք կինը ինչ իրանքներ ունի։ Ամուսնը ամուսնականը սա պարտականություն է։ Մենք ես ազգն ենք եղել։ Դրա համար ես այնտեղ հստակ գրել եմ այդ ելույթը, բան այդ հարցազրույցում, որ ներածություն սակ է տարեկան զեկույցում, որ եթե Հայաստանի պետականության զարգացումը չընդհատվեր, այն արժեքները, որը մենք համարում ենք եվրոպական արժեքներ, մենք դրա լոկոմոտիվը կլինենք։ Եվ այսօր այդ արժեքները պետք է եւ իշխանություն իր համար բացահայտի, եւ ընդդիմությունը, եւ կամաց-կամաց այդ արժեքներով իրար հետ թող վիճեն։ Ոչ թե փորձեն իրար ինքնա ոչ իրար ոչնչացնել, այլ վիճեն ստեղումից ավելի շատ բան կախված իրար իշխանություն։ Խաղի կանոնների որոշողը լուծողը մշակողը իհարկե իշխանություն։
Այսինքն եթե մեր մոտ անհանդուր ժողականությունով է ավելի մեղավորը, չնայած ընդդիմության մի մասը անհանդուրը իհարկե իշխանություն, որտեղ խաղի կանոնների փոփոխության լծակների իշխանության ցածր ոչ ընդդիմության, բայց ընդդիմությունները բարոյական դաշտում կարող ավելի գրագետ աշխատի, ոչ թե այդ բոլշևիկյան սկզբունքը մեջ գցի, հասկանում եք, սրան մասը խոսքը։ Ինձ նրա Գանձին Հնդկաստանում հիշում եք, ինչպես նիպրատիվլինիա նասիլու այս ձևով տարում, բայց շարժում եք։ Եթե եւ եկեք հավատացեք, որ Հայաստանում էլ դա քաղաքի ձևով աշխատի, համոզված եք։ Այսինքն ես չեմ ասում մեր մոտ Գանձին առաջա, մենք մի քիչ այլ հասարակություն, բայց այնուամենայնիվ մենք պետք է մեզից թոթաբեք այդ նեոբոլշևիզմյան այդ ծայրահեղականությունը, հասկանում եք, իսկ խնդիրը կա։ Եվ ես որպես ինչու եմ պահում երկխոսությունը երկուսի հետ, որպեսզի պահելու երկխոսությունը եւ իշխանության բոլոր ներկայացուցիչների հետ ես այս բաները ասում եմ։ Մեկի մոտ կանցնի, մյուսի մոտ չի անցնի, բայց ես համոզված եմ, որ այս մենք կգանք, կանցնենք, պաշտոնյաները գալիս, երկիրը մնալու է, մեր երեխաների համար ենք ապագա կառուցում։ Մենք պետք է այսօր արդեն այդ process-ը սկսենք։